Անհանգստացնող ֆակտորը այնտեղ զբոսաշրջիկների վիճակը, քանզի Եգիպտոսի հյուրանոցներում տեղերի առկայությունն էլ է այս պահի դրությամբ շատ դժվար, եւ 100 հոգին, որը որ ասում են, դա նախնական տվյալներով է, քանի որ կան ուղևորներ, ովքեր որ պետք է մնան ավելի երկար, 10-13 օր, որոնք որ այսօր չէին վերադառնալու, հետեւաբար հաջորդ թռիչքները, թե ինչ կկատարվի այս կազմակերպության կողմից, դեռ հստակ չի։ Ուրեմն 2 օր առաջ թռիչքը էլի իրականացել դեպի Հուրգադա 168 հոգի։ Այդ մարդիկ կեսը գնացել են 107 օրով, կեսը գնացել են 14 օրով, կեսը գնացել են 20 օրով, և հիմա այս պահի դրությամբ դեռ այդ մարդկանց ապագանել դեռ պարզ չի։ Դրանք ոչ թե այսօրվա թռիչքով պիտի հետ վերադառնային, այլ 7 օր հետո կամ 14 օր հետո, հաշված 3-4-4-վանից, և այդ մարդկանց ապագանել պարզ չի դեռ ինչա լինելու։ Նախնական տվյալներով մոտավորապես 400-500 ուղևորի մասին է խոսքը, եթե հաշվի առնենք 2 օր առաջ մեկնածների մասին և այսօր դեռ չեկած ուղևորների մասին, և այսօրվա թռիչքով էլ, հա, նախորդները, որոնք որ գնացել էին վերադառնալու հետ կապված։ Սա առաջին դեպքը չի այս կազմակերպության կողմից։ Մենք ինքներս, անրիվատոր ընկերությունը, այս պահին հայտ ունի տված այս կազմակերպության դեմ, մոտ 1 ամիս առաջ ենք մենք դիմել իրավապահ մարմիններին, քանզի իրենց կողմից խախտումները նկատել էինք և պայմանագրային դրույթներ ունեինք իրենց տեղ, իրենք կանոնավոր թռիչքի վրա ունեին հարդբլոկ տեղեր։ Եվ նկատեցինք, որ ավիատոմսերի կեղծիքներ են տեղի ունեցել, եղան ուղևորներ, ովքեր հայտնվեցին օդանավակայանում կեղծ ավիատոմսերով։ Որ ընկերություններ ներեցեք։ Այնտեղ Tour տուրիստական կազմակերպության մասին է խոսքը, ով որ իրականացրել է, չի իրականացրել այսօր թռիչքը դեպի Հուրգադա, 2 օր առաջ չի իրականացրել Շարմ ել-Շեխ թռիչքը, սա առաջին դեպքը չի։ Իրենք դեռևս հունիսի 10-ից ընդհատում են, նաև 23-ից բացի, որ Շարմ ել-Շեխը չի իրականացրել, նաև 16-ին չի լինել։ 16-ին և 23-ին դեպի Շարմ ել-Շեխ 3 Այո, 11, 16, 18 չի կատարվել, նաև 23-ը։ Պարզապես այն թռիչքների ժամանակ ուղևորների քանակը քիչ էր, և մենք բարի կամքի դրսևորում ենք ցույց տվել, հա, որպեսզի ուղևորները չտուժեն, տուրիստական կազմակերպությունները չտուժեն, արագ փորձել ենք կամ Aircaro-ի թռիչքների վրա, կամ Skytour-նա փորձել թռիչքներին, Marathuk-նա փորձել իր թռիչքների վրա տեղավորել, և հարցը լուծվել է։ Այս մասին իրավապահներին մենք տեղեկացրել ենք, սակայն պատասխան ենք ստացել, որ ընդհատեմ, ամսի 23-ին դեպի Շարմ ել-Շեխ ուղությամբ 40 հոգի մենակ մեր ինքնաթիռով ենք ուղարկել, որոնք որ դիթռնային իրաց չվերթով դեպի Շարմ ել-Շեխ ուղությամբ։ Հարցը բավականին խորքային է, այս կազմակերպության ցուցաբերած գործունեությունը, որոնք ի սկզբանե իրենք որդեգրել են դեմպինգային քաղաքականություն, և բոլորին հայտարարում էին, թե մենք մաչելի ենք, մեզ դժվար է հիմա, մենք ուզում ենք շուկան մուտք գործենք, բայց դա այդպես չէր։ Իրենք մեզանից դուր ձեռք էին բերում ավիատոմսերը մի արժեքով, և վաճառում էին 50% ավելի մաչելի, քան ձեռք են բերել մեզ մոտ։ Եվ այս ամենը հասկանալով, երբ որ իրենք մեզ մոտ սկսեցին վճարումները չիրականացնել, և մենք հասկացանք, որ կեղծ ավիատոմսեր են շուկայում շրջանառվում, որոնք իրենք տրամադրում են տուրիստական կազմակերպություններին և տուրիստերին, մենք չեղարկել ենք իրենց այդ պայմանագիրը, դրանից հետո իրենք սկսեցին իրենց չարտերային թռիչքներով այս նույն բանը շարունակել։ Հունիսի 10-ին էլ պետք է Հուրգադայի թռիչքն լիներ, որը տեղի չունեցավ, 13-ին էլ, իրենք այդ մասին պարբերաբար հայտարարում են, բայց թռիչքները չկան։ Եվ ամենակարևոր բանը, որ մենք նկատեցինք, մի քանի օր առաջ, մոտապես 10-15 օր առաջ, միակողմանի մեկնող ուղևորներ, ում ձեռքին կային ավիատոմսեր Ալմասրիա ավիաընկերությամբ, որը այդ պահի դրությամբ թռիչքի թույլտվություն չուներ։ Այդ մասին ևս ես պատկան մարմիններին տեղյակ պահել էի, որ ունենք ուղևորներ, ովքեր մեկնել են միակողմանի, և հայտնի չի Հայաստանի զբոսաշրջիկի իրավիճակը ինչ է լինելու հետագայում։ Ցավոք սրտի պատասխանը լինում էր ինձ միակ պատասխանը, որ տալիս էին, այս պահի դրությամբ չկան տուժածներ։ Մենք սա ոլորտում բավականին երկար ժամանակ է, Մարաթուկը ավելի երկար, մենքը մի քիչ ավելի կարճ, բայց մենք կանխատեսում ենք, որ այս ամեն ինչը այսպես վերջանալու է։ Ես ներողություն եմ խնդրում ընդհատեմ ձեզ, պատմությունը կրկնվելու հատկություն ունի, մոտավորապես 7 տարի առաջ տես տուր կազմակերպությունը, որը որ բոլորս հայտնի է տուրիզմի ոլորտում, որը թուրքական արմատներ ունի,
Թեկուզ եւ այս անգամ տեստորի ներկայացուցիչ կազմակերպությունը, որը հանդիսանում էր Այնդարտուրը, ասում էր, որ դա Մոսկվայի տեստորն է, չնայած որ անթանուր տրանսնացիոնալ կամպանիա եւ ունի թուրքական արմատներ, արդեն երկրորդ անգամ նույն վնասը պատճառեց հայկական տուր ոլորտին, կրկնվեց պատմությունը, որ եղել էր 7 տարի առաջ, 7 տարուց հետո 2 տարի թռիչքներ չեն եղել, 2 տարի հետո մեր կազմակերպությունը սկսեց այդ թռիչքները, այդ թռիչքների ավտորիտետը վերականգնել, հետո բոլորով միացանք իրար եւ մենք 3 կամպանիաներով, որով աշխատում ենք հիմնական տուր օպերատորներն ենք այդ ուղությամբ, ջանք չխնայեցինք, որ վերջի 4 տարվա մեջ ամեն ինչ անենք, որ այդ ուղությունը դարձնենք նորից հուսալի ու եւ վստահելի։ Եվ մենք 3 տուր օպերատորներով դողալով այդ ուղության վրա, այսօր ունեցանք պրոբլեմ 4-ը, որը որ այս տարի մուտք գործեց շուկա ու այս տարի եղավ այս պատմությունը ու այս իրավիճակը, որ մենք հիմա ունենք։ Խնդրում եմ ձեզ բոլորիդ այս ինֆորմացիան տարածենք, որ մենք կապ ունենք այդ կազմակերպության միայն, որ մենք ունենք նույն ուղությունը։ Որտե՞ղ մարդկանց ոչ մի շփոթություն կա, ներողություն եմ խնդրում, մարդկանց ոչ շփոթություն կա, որ Եգիպտոսի բոլոր չվերտնեն են չհարկեր, ոչ Էր Կայրոն շարունակում է բնականանում իր թռիչքները, ԵՄՍ-ին շարունակում է, Եգիպտը շարունակում է, ոչ մի cancellation մեր թռիչքների կողմից չի եղել։ Այսինքն միակ վնասը, որ մենք կրեցինք, դա դեմպինգային քաղաքականության արդյունքում այս 2 ամսվա կրած վնասներ, որ ամեն մեկը յուրաքանչյուրը մեզանից կրեց վնասը, բայց մենք ավելի փորձ շատ երևի ունենալով կարացենք դիմակայինք այս փորձություններին ու այսօր հայտնվեցինք պարագայում, որ ունենք մոտ 400 ուղևոր, որը որ մինչև ամսի 5-ը օգոստոսի պետք է վերադառնան Հայաստան Ուրգադամ եւ Շարմ էլ Շեյխում, եւ ունենք ուղևորներ, որոնք այստեղ են ասել եւ չեն կարացել։ Այստեղից որ պետքա գնա, այդ տվյալները հստակ չեն կարող ասել, որովհետև հենց օպերատորը վաճակ տված կարող այդ տվյալները ասել, բայց ըստ ընթադրությունների հիմա ամենաբարձր սեզոնն է մեր գործունեության համար, հա, օգոստոսը, հուլիսի վերջը համարվում ամենաբարձր սեզոնը, եւ ինձ թվում է մոտ երևի 150-200 հոգի կլինի այստեղից։ Վարտնոցում այսօր բավականին մարդիկ ամենայն դեպս եղել են առավոտյան, ովքեր որ թռիչքին չեն մասնակցել։ Ամոչ խնդիր այն է, մենք այսօր ունենք թռիչք Ուրգադայից դեպի Երևան եւ մոտավորապես 40 տեղում ենք։ Մենք հայտարարությամբ հանդես եկանք առավոտյան, որ արագացեք, եթե կան տուժած ուղևորներ, գոնե այդ ուղևորներին 45 գոնե կարելի էր այսօր վերել, բայց իրենց կողմից ոչ մի արձագանք չի եղել, ոչ մեկ ոչ մի քալ չձեռնարկեց։ Մյուս թռիչքներին, որքանով ես եմ տեղյակ, շատ քիչ տեղեր ունենք հետադարձի, որ կարող ենք ուղևորներին հետ վերել։ Այս մոտ օրենքի պակաս կա, օրենքի շատ դուրս բաց կա տուր ոլորտում, եւ ցանկացած մեկը կարող է գալ, հայտնվել, որոշել, որ տուր օպերատորական գործունեություն ծավալի, թռիչքներ իրականացնի։ Անգամ ես, երբ այս մասին խոսեցի ավիացիայի հետ, պատասխան ստացա, որ մենք բաց երկնքի քաղաքականություն ենք դրսևորել եւ ով դիմի պետք է թռիչք իրականացնի։ Այսինքն ոչ մի տեսակի մենք կարգավորում չունենք, շատ լավ է, որ բաց երկնքի քաղաքականությունը, բայց պետք է միշտ ճշտել տվյալ կազմակերպությանը, որ դիմում է թռիչքների թույլտվության համար, արդյոք այդքան բազա ունի, արդյոք պատրաստվում է Հայաստանի քաղաքացիների իրավունքները պաշտպանել։ Ես կարծում եմ, մասնավորի խնդիրը չի սա պետական, ես ասեմ, երբ որ մի ընկերություն պատասխանատվություն ավեստում մի ինքնաթիռի, այսինքն 160 հոգի, 170 հոգի տանի, դրանք ընտանիքներ են, որոնք որ գնում են հանգիստ իրանց ասկացնեն, այդ պատասխանատվությունը, երբ որ վեստում է իր վրա, ուրեմն դի բարի լինի, կարողանա հետ վերի։ Իսկ դա մասնագիտական փորձ դի ունենան, իրանք դի ունենան նաև գիտելիքներ, զինված լինեն գիտելիքներով եւ ավիացիայի մեջ եւ ቱրիզմի մեջ, իսկ իրանք դեռ նոր ստեղծված ընկերություն են, երևի իմ կարծիքն է, որ նման գիտելիքներ չունեն, դրա համար էլ այսօր գումար չունեն, թե գումար հետ չեն գցել, որ վերջի չվերթը լինի։ Սովորական մարդը, ասեմ ձեզ, սովորական մարդը պիտի էժանի հետևից չվազի։ Այդ ինչքանով է էժան ծախում ձեր տոմսը, իհարկե փոցերքոնը ձերից։ Տոմսը ասենք թե 330-ը ինքնարժեքը, դոլարի համարժեք դրամի, իրանք վաճառել են $80, $100, եւ դրա վերջը իրանք երևի չեն պատկերացրել։ Եվ միայն տաքսաները $70, միայն տաքսան $70 է։ Օդի դուրքը Հայաստանում 10,000 դրամ է, գումարած դրան ընդհանուր դուրքերը եւ Եգիպտոսում եւ Հայաստանում մոտարապես մենակ $80 չափով կանգնում է այդ գումարները յուրաքանչյուր ուղևորի համար։
Այդ ամեն ինչով իրակ այդ գիտելիքները պետք է զինված լինեն, իմանան ինչ որ մի գումար հետ գցած լինեն, որ մարդկանց բախտի հետ չխաղան, չտանեն գցեն Եգիպտոս օտար երկրում եւ չկարողանան վերջում այն պատասխանատվությունը, որ վերցել են իրաց վրա, չկարողանան ապահովել։ Այսինքն այդ մարդկանց վերադարձնել իրաց հայրենիքը։ Ավիաընկերությունը սպասումա փող վճարվի։ Դա $100 չէ, $200 չի։ Մի չվերթը մոտարապես 65,000-60,000 դոլար արժի։ Դա շատ մեծ գումարներ է իրանց համար, եւ իրանք չեն կարող առանց այդ գումարը իրանց վճարելու այդ իրականացնեն չվերթը։ Բացի դրանից, այդ ընկերությունը, որը որ իրականացնում է չվերթները, նա պետք է իր մոտ ռեզերվ գումար ունենա, որ աստված չանի, իրանք չունենան հնարավորություն կամ չվերթը չլծվի, որ կարողանան իրանց ոնց որ ասած գրպանից փող դնեն եւ բոլորին հետ վերադարձնեն։ Դրա համար ես նորից եմ կրկնում, որ սա մասնագիտական պահ է, որ յուրաքանչյուր ամեն ընկերություն չի կարող իրականացնի չարտերային չվերթ եւ տուրիզմ։